Հաղորդման հովանավորն է Հայ Էկոնոմ Բանկը։ iApp Mobile, քո թվային բանկը։ Արդյունքը մի ուղիղ եթերում դուք դիտում եք տնտեսական լուրերի մարտի 31-ի հերթական թողարկումը, տաղավարում աշխատում է Աննա Չիբուխչյանը բար երեկո։ Արդեն 10 ամիս շարունակ ունենք երկնիշ տնտեսական ակտիվության ցուցանիշ։ Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանն է ասել լրագրողների հետ ճապազրույցում։ Հայաստանի տնտեսությունը առաջին 2 ամիսներին բարձր տնտեսական աճի տեմպը պահպանում է։ Այս մասին կառավարության նիստից հետո լրագրողների հետ ճապազրույցում հայտնել է Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Որ Հայաստանի տնտեսությունը առաջին 2 ամիսներին բարձր տնտեսական աճի տեմպը պահպանում է եւ արդեն 10 ամիս շարունակ մենք ունենք երկնիշ տնտեսական ակտիվության ցուցանիշ եւ դա բավական երկար ժամանակահատված է, բայց մեր թիրախը այնպես անել, որ Հայաստանը իր կառավարության ծրագրով թիրախավորած 7-9% տնտեսական աճը ապահովի ամեն տարի 21-26 թվականներին ամեն տարի։ Քերոբյանի խոսքով քննարկվել են նաև տնտեսական ակտիվությանը խանգարող գործոնները։ Չնայած դրամի ուժեղացումը մեծ դեր ունի ինֆլացիան զսպելու համար ուղղությամբ, սակայն արտահանող արտադրաբերական ընկերությունների, ինչպես նաև գյուղատեսությամբ զբաղվող ընկերությունների համար որոշակյորեն բացական նշանակություն ունի։ Պոստերմինալների թիվը 2022 թվականի հուլիսի նկատմամբ երապատկվել է։ Մենք բավական լավ տեմպ ունենք Հայաստանում կանխիկի շրջանառությունը կրճատելու առումով։ Այս մասին անդրադառնալով կենսաթոշակառուների կողմից իրականացվող անկանխիկ առևտրին կառավարության նիստի ժամանակ ասել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Փետրվարին մեր սիրելի թոշակառուները անկանխիկ եղանակով իրականացրել են 3.4 միլիարդ դրամի առևտուր։ Ուզում եմ հիշեցնել, որ 2022 թվականին այս ցուցանիշը ըստ էության ձգտում էր 0-ի, իսկ դեկտեմբերին եւ հունվարին 2.7 միլիարդ դրամի շրջանակներում էր, ինչը նշանակում է, որ շատ էական, ասինքն 20-25% աճի տեմպը ամսական մենք շարունակում ենք պահպանել, եւ նաեւ փետրվարի համար մենք այս առևտրի արդյունքում 286 միլիոն 711 հազար դրամ վերադարձնում ենք այդ առևտուրը իրականացնող կենսաթոշակառուներին, եւ նաեւ պիտի արձանագրեմ հետեւյալը, որ ըստ էության կենտրոնական բանկի ներկայացրած տվյալների համաձայն, եթե 2022 թվականի հուլիսին կամ հունիսի վերջի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում կար շուրջ 22,000 պոստերմինալ ակտիվ, այսինքն անկանխիկ առևտուր անելու հնարավորությամբ, ըստ էության այսօրվա դրությամբ փետրվարի դրությամբ պոստերմինալների թիվը երապատկվել է։ Կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանն էլ նշել է, 2022 թվականի հունիսի 1-ի դրությամբ անկանխիկ գործարքներ կենսաթոշակառուների 1.8%-ն է կատարել, իսկ փետրվարի 1-ի դրությամբ 17.5%-ն արդեն իրականացվում է անկանխիկ։ Հայաստանյան բանկերի կողմից թողարկված քարտերի միջոցով անկանխիկ վճարումները անցած տարվա ընթացքում կազմել են մոտարապես 1.3 տրիլիոն, 1.3 տրիլիոնը գերազանցող թիվեր, դեթե չեմ սխալվում, 1.377 միլիարդի կարգի թիվեր, որը նախորդ տարվա նույն ցուցանիշի համեմատ 58%-ով ավել է։ 2023 թվականի փետրվարին նախորդ տարվա համեմատ Հայաստանի Հանրապետության բանկերում ավանդների ծավալն ավելացել է 1 տրիլիոն դրամով։ 2023 թվականի փետրվարին նախորդ տարվա նույն ամսվա համեմատ Հայաստանյան բանկերում վարկերի ծավալն ավելացել է 218 միլիարդ դրամով, իսկ ավանդներին 1 տրիլիոն 6 միլիարդով։ Ըստ Կենտրոնական բանկի տվյալների, փետրվարի դրությամբ Հայաստանյան բանկերում ավանդների ծավալը կազմել է 5 տրիլիոն 57 միլիարդ դրամ, վարկերինը դարձել 4 տրիլիոն 275 միլիարդ։ Աճել են հիմնականում սպահանջ վարկերը։ Վարկերի դեպքում պատկերն այլ է, նվազել են դոլարային վարկերը։ Տնտեսության ճյուղերում կստեղծվեն բարենպաստ պայմաններ որակի և մրցունակության բարձրացման համար։ Գործադիրը հաստատել է պետական ստանդարտացման 2023 թվականի ծրագիրը և 2023 թվականի ստանդարտացման աշխատանքների ցանկը։ Ըստ հիմնավորման, ազգային ստանդարտների մշակման ծառայությունների ծրագրի հիմնական նպատակն է Հայաստանի Հանրապետությունում տնտեսության ճյուղերի ինովացիոն զարգացման համար ստեղծել միջազգային և Եվրոպական
եվրոպական ստանդարտների ներդաշնակ ազգային ստանդարտների արդիականացված ֆոնդ, ինչպես նաև ապահովել ԵԱՏՄ տեխնիկական կանոնակարգերի պահանջների կատարումը։ Ծրագրի նպատակն է նաև ռազմաարդյունաբերության, էներգախնայողության և էներգաարդյունավետության, պարենային և ոչ պարենային արտադրանքի, բարձր տեխնոլոգիաների, առողջապահության, բնապահպանության, հողի որակի, ռազմաարդյունաբերության ոլորտներում նպաստել աշխատանքների կարգավորմանը և արդյունավետության բարձրացմանը։ Ծրագրի իրականացումը կապահովի իրատեսական նախադրյալներ համաշխարհային շուկայի հետ Հայաստանի Հանրապետության տնտեսության ինտեգրման, տնտեսության գերակայող ճյուղերում ժամանակակից տեխնիկայի և տեխնոլոգիայի ներդրման, սպառողական շուկայում արտադրանքի անվտանգության ապահովման, պարենային և ոչ պարենային արտադրանքի որակի և մրցունակության բարձրացման համար։ Ծրագրի իրականացման արդյունքում տնտեսության ճյուղերում կստեղծվեն բարենպաստ պայմաններ որակի և մրցունակության բարձրացման համար։ Կնդլայնվի նաև Հայաստանի Հանրապետության համագործակցությունը միջազգային և տարածաշրջանային ստանդարտացման մարմինների հետ։ Եվ վերջում տարադրամի փոխարժեքի մասին։ Մարտի 31-ի դրությամբ Հայեկոնոմ բանկը սահմանել է տարադրամի հետևյալ փոխարժեքները։ Ամերիկյան 1 դոլարը գնվում է 385, վաճառվում 392 դրամով։ 1 եվրոն գնվում է 415, վաճառվում 430 դրամով։ Ռուսական ռուբլին գնվում է 5, վաճառվում 5.20 դրամով։ Լրահոսում տնտեսական լուրերն այսօր այսքանն էին, տաղավարում աշխատեց Աննա Չիբուխչյանը, կհանդիպենք երկուշաբթի առավել թարմ տեղեկատվությամբ։